Կարևորի մասին հաղորդաշարն է եթերում, բարև ձեզ, այսօր մենք կբացահայտենք կնոջ հոգեբանությանը վերաբերող մի շարք գաղտնիքներ, իսկ հյուրը հոգեբան Էմմա Արզիևան է, բարև ձեզ, շնորհակալ եմ շատ մեզ հյուրընկալելու համար, ձեզ էլ շնորհակալություն. Գաղտնիք բացահայտած չեմ լինի, որ վերջին տարիներին հայ կնոջ կերպարը կարծեք թե սկսում է իր դերակատարությունը փոխել, բնականաբար այստեղ ավանդապաշտությունը պահպանելով, բայց եթե այսպես վերջին տարիների վիճակագրությունը նայենք, ինչպիսի բնութագրիչներ ունի այսօրվա ժամանակակից հայ կինը? Շնորհակալություն հարցի համար, երևի թե սկսենք ընդհանուր վերցրած կնոջ կերպարից, որովհետև գրեթե բոլոր ժամանակներում կինը ասոցացվում է հոգատարության, նվիրումի, սիրո, պտղաբերության հետ, անկախ նրանից ժամանակի այդ միավորում կինը ունի երեխաներ ամուսնացած է թե ոչ։ Եվ եթե անդրադարձ կատարենք արխետիպերին, կանանց սիմվոլներ են համարվում տարերքներից հողն ու ջուրը։ Պատահական չեն ընտրված հողն ու ջուրը, որովհետև երկուսն էլ ունեն իրենց մեջ պարուրելու, համակելու, կյանք տալու բնութագրիչներ։ Եթե արդեն անդրադառնանք ժամանակակից կնոջ կերպարին, ասոցիացիաները կարող են ամենատարբեր լինել, բայց ես կառանցնացնեմ ուժեղ, նպատակասլաց, գործունյա կնոջ կերպարը, ով որ չի վախենում իր ցանկություններն ու պահանջմունքներն արտահայտել։ Ժամանակակից կնոջ կերպարը դուք ճիշտ բնութագրեցիք, այսօրվա տենդենս հատկապես երիտասարդների շրջանում ձեր նկարագրած այսպես գրեթե ամեն, եթե ոչ բոլորի, ապա ամեն երկրորդի մոտ կարելի է գտնել, բայց սա նաև կնոջ համար խնդիրներ է ստեղծում, ինչպես կարող է կինը համադրել ընտանիքը, ամենագլխավորը ես կարծում եմ, որ առաքելությունը դուք է նշեցիք, որ ի վերջո կինը մայրանալու պտղաբերության համար է, այսպես աշխարհ եկել նախև առաջ, ընտանիքը, այդ ընտանեկան հոգսերը, ավանդական կենցաղային հարցերը և միևնույն ժամանակ սիրելի աշխատանքով զբաղվել, ինչպես կարող է կինը համադրել։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, նու նշեցիք դուք, որ բնությունից կինը ունի այդ հատկությունը սերունդը շարունակելու, բալիկներ ունենալու, բայց աշխատանքը և ընտանիքը տարբեր բևեռների վրա դնելը ինձ համար գոնե թե միֆային է, որովհետև դրանք կարելի է շատ գեղեցիկ ձևով փոխ լրացնել, եթե կինը գտնվի անընդհատ 24/7 ժամանակով տանը, անընդհատ կենցաղային հոգսերի տակ լծված լինի, հուզական այրումներն ու դեպրեսիաները իրենց սպասեցնել չեն տա, պետք է, որ կինը սոցիալիզացվի, կարողանա տնից դուրս գալ և ինչ-որ մի բան կառուցել, ստեղծել, ղեկավարել, որպեսզի լիցքաթափված նոր ռեսուրսներով վերադառնա տուն։ Եվ հետաքրքիր պարադոքս կա, որ այն կանայք, ովքեր որ աշխատում են, ավելի մեծ որակյալ ժամանակ կարող են իրենց բալիկների հետ անցկացնել, քան թե այն կանայք, ովքեր որ ամբողջ օրը տանն են։ Ինչու՞, որովհետև երբ որ դու ամբողջ օրը տանն ես լինում, ինչ որ աշխատանքներ ես կատարում, մտածում ես, դե որ երեխաները քո աչքի տակ են, քո հետ են, և երբեմն ժամանակ էլ չես գտնում իրենց հետ որակյալ ժամանակ անցկացնելու, բայց այն կանայք, ովքեր որ դուրս են գալիս, գնում են աշխատանքի, երբ որ աշխատանքից հետ են վերադառնում, կարոտած, 1-2 ժամ իրենք ամբողջությամբ տրամադրվում են երեխաների խնամքին, իրենց հետ խաղային գործողություններ կատարելուն, և ավելի մեծ է լինում բավարարվածությունը այս դեպքում։ Այո, ես էլ եմ նկատել, որ այն մարդիկ, այն կանայք, ովքեր որ աշխատում են, իրենց մոտ ամեն ինչ ավելի համակարգված է լինում, քան այն կանայք, ովքեր որ ստիպված տնային տնտեսությամբ են զբաղվում, գուցե կյանքի պայմաններին ստիպում, գուցե դա հենց իրենց ընտրությունն է, ես չգիտեմ, պատճառները տարբեր կարող են լինել, թե ինչու կինը չի աշխատում, առհասարակ դա նկատելի է, ճիշտ եք ասում, բայց այսօր ես նկատում եմ, որ ժամանակի այս արագ անցնող ժամանակի հետևից շատ հաճախ կանայք, երբ որ փորձում են ամեն ինչը հասցնել, մի տեսակ կարծեք չի ստացվում և շատ հաճախ իրենք երկընտրանքի առաջ են կանգնում, ընտրել աշխատանքը, թե ընտանիքը, թե երեխաներին։ Ինչ կասեք այս առումով, կինը երբ է հայտնվում նման կարգավիճակում, ինչու է հայտնվում նման կարգավիճակում, երբ որ ուժեղ է, բնականաբար նա պետք է նաև պատրաստ լինի այդ մարտահրավերներին, որոնք իր առջև կան, և ինչպես ընտրություն անի, որ ոչ մեկը չտուժի, կամ եթե ասենք, թե հայտնվել է մի այնպիսի իրավիճակում, որ ստիպված պետք է ընտրություն անի, առաջնահերթությունը ինչին պետք է տա։ Բնականաբար առաջնահերթությունը պետք է տրվի ընտանիքին, եթե մանավանդ կան փոքրիկ երեխաներ տանը և չկա օգնական, չկան հարազատներ, ում վրա կարող է մայրը հույս դնել այդ սենզիտիվ փուլում, այդ զգայուն փուլում, բնականաբար ընտրություն չկա, նվիրվում ենք երեխաներին, նվիրվում ենք երեխաների խնամքին, բայց ինչը կօգնի, նախ հարաբերականորեն կայուն հուզական վիճակը, երբ որ կինը հստակ գիտի իր անելիքներն ու իր ցանկությունը,
ուղեկցությունները, իր պահանջմունքները, այսինքն ուղակի կմահաճություն չի տնից դուրս գալը, կինը հասկանում է իր գործնեության կարևորությունը եւ ամեն ինչ այնպես է կազմակերպում, որ ժամանակ մնա եւ երեխաներին նվիրվելու եւ աշխատանքի դուրս գալու։ Միգուցե սկզբնական շրջանում աշխատանքի դուրս գալը չլինի full գրաֆիկով ամբողջ օրով, լինի ինչ-որ մի քանի ժամով, մի քանի ժամ դայակ օգնականի մոտ թողնելով կամ հարազատի մոտ թողնելով, ով որ հարմարավետության զգացողություն կառաջացնի թե մայրիկի թե երեխաների մոտ, եւ դուրս գալ աշխատանքի զբաղվել իր սիրելի գործով, որովհետեւ ինչպես նշեցի, եթե կինը չզբաղվի աշխատանքով, սոցիալիզացիայի տիրույթներ չունենա, ուղղակի մենք ունենանք հուզական այրում, կունենանք հետ սննդաբերական դեպրեսիայի սուր դրսևորումներ, ինչ որ ապաթիկ վիճակներ, որոնք որ բնականաբար ցանկալի չեն։ Ի դեպ, ստատիստիկա կա, որ այն կանայք, ովքեր որ բալիկ ունենալուց սկզբնական 6 ամսվա ընթացքում են դուրս գալիս աշխատանքի, ավելի քիչ է հետ սննդաբերական դեպրեսիայի դրսևորման մակարդակը, քան այն կանայք, ովքեր որ պարփակված են լինում 4 պատի մեջ, նույնիսկ տնից դուրս չեն գալիս, նույնիսկ մաքուրոտ չեն շնչում առանց երեխայի։ Այո, ես կարծում եմ, կինը պետք է բավականին ուժեղ լինի, որ հոգեբանորեն ձեր ասած կայուն վիճակում լինի, որ հատկապես այն կանայք, ովքեր որ մինչ ամուսնությունը զբաղվում են ակտիվ, այսպես աշխատանքային գործունեություն են զբաղվում, եկել միանգամից հայտնվում են տան պատերի ներսում եւ բոլորովին այլ միջավայրում, սա բնական է, որ ստրեսի կենթարկի։ Ինչպես հաղթահարեն այդ ամենը։ Եթե պատկերացնենք, որ ուժեղ կայացած հասուն կինը, մետաֆորիկ օրինակով, ծաղիկ է, ապա իր թերթիկները կլինեն այդ հոմեոստա տիկ վիճակը, ներքին հարաբերականորեն կայուն վիճակը, ինչու եմ ասում հարաբերականորեն կայուն, որովհետև մենք ռոբոտներ չենք, բնականաբար ինչ որ պատասխան ռեակցիաներ ենք տալիս արտաքին տրիգերներին, արտաքին ազդակներին, բայց մի թերթիկը հաստատ կլինի այդ հարաբերականորեն կայուն վիճակը, հուզական, ոչ իմպուլսիվ, հա, ոչ լիաբիլ վիճակը, հուզականորեն էլի հարաբերականորեն կայուն վիճակը, երբ որ քո ինքնագնահատականը, քո համարձակությունը ինչ որ վայրի վերումներ չի լինի, ինչ որ մոնոտոն հասկով կգնա։ Մյուս թերթիկները կլինեն համարձակությունը, առողջ ինքնագնահատականը եւ այդ խոցելի վիճակից դուրս գալու նախապայմանները։ Ինչը կօգնի կնոջը դուրս գալ այդ խոցելի վիճակից։ Բնականաբար կնոջը առաջին հերթին կպնում է իր էգոին, իր ոնց որ հոգեկան առողջությանը ու ամբողջականությանը, երեխաների հետ կապված հարցերը։ Եթե բալիկի քունը կարգավորված է, եթե բալիկը ունի ինչ որ ռեժիմ, օրվա մաման գիտի, որ ժամին է բալիկը արթնանում, որ ժամին է քնելու, այս դեպքում ավելի հեշտ կարելի է այդ ամեն ինչը կազմակերպել։ Օրինակ, ես ունեցել եմ նմանատիպ դրվակներ, երբ որ բալիկից պարկեցնել եմ քնածնելու եւ այդ 1.5-ից 2 ժամվա ընթացքում ունեցել եմ խորհրդատվություն, ճիշտ է, մի փոքր փշերի վրա եմ եղել եւ հնարավորինս քիչ եմ նմանատիպ օրինակներ ունենում, բայց եթե անգամ բալիկս էլ արթնանար, այն մարդը, ում հետ որ ես աշխատում էի, ինքը եւս մայրիկ էր եւ կգիտակցեր, որ դա լրիվ բնական ինչ նորմալ երևույթ է, որ բալիկը կարող է աշխատանքի ընթացքում արթնանալ եւ ինքն էլ եւս մասնակցել, բայց նմանատիպ դեպքեր չենք ունեցել մինչեւ հիմա, այսինքն եթե մենք ունենում ենք կառուցվածքային օր համակարգված, ես չեմ ասում, հա, ինչ որ ռիգիդ գրաֆիկ դասացուցակ, որ այ ժամին արթնացավ, այ ժամին պետք է քնի, բայց ռոբոտ կլինի երեխան արդեն մոտավոր ինչ որ օրակարգ, երբ որ կա, քունը կարգավորված է, բալիկը նորմալ հավելյալ սննդից օգտվում է, նորմալ քաշ է հավաքում, մայրիկը այս դեպքում ավելի հանգիստ եւ հարաբերականորեն խաղաղ պայմաններում է դուրս գալիս աշխատանքի, կամ հենց տանն է ինչ որ գործառնությամբ զբաղվում։ Վերջին շրջանում շատ հետաքրքիր միտում եմ նկատում, ես համոզված եմ, որ դուք էլ եք դա նկատել։ Աղջիկները կանայք ավելի ամբիցիոզ են դարձել, ավելի նպատակասլաց են դարձել, ավելի շատ են մտածում ինչ-որ բարձունքների հասնել։ Կարծեք թե տղամարդկան շրջանում մի տեսակ այս առումով ոչ բոլորի շրջանում է։ Եթե կանան շրջանում մեծամասնություն են ուսումնական, այսպես կրթուն հաստատություններում էլ կանայք բավականին մեծ թիվ են կազմում։ Սա հետագայում բնական է, որ կնոջ կյանքի համար խնդիրներ է ստեղծելու, որովհետև եթե դու հայտնվում ես մի մարդու կողքին, ով նպատակասլաց չէ, կյանքի մի փուլում դու արդեն սկսում ես ինքդ քեզ հաշվետվություն տալ, ես ում հետ եմ ճանապարհ անցնում, անցնել թե չանցնել, այս մասով ինչ կասեք։ Շատ հետաքրքիր երևույթի մասին եք խոսում, որովհետև այդ ստատուսների անհամապատասխանությունը իսկապես բերում է ճգնաժամերի եւ որոշ դեպքերում նաեւ բաժանության, որովհետև եթե քո կողքի անձը նույն քայլերով չի գնում կամ գոնե հավասար քայլերով չի գնում կյանքի ճանապարհով, բնականաբար ինչ-որ լճացած վիճակ է առաջանում։ Բայց սա
խարան չէ կամ ինչ որ խոչընդոտ չէ որ կինը շարունակի ինքնազարգանալ եւ զբաղվել իր անձնային աճով այսինքն տվյալ դեպքում դիմացինի խնդիրն է որ ինքը ունի այդ անձնային աճը եւ համընդհաց չի քայլում կյանքին համապատասխան այդ հունով չի քայլում տվյալ դեպքում ուղղակի կինը ինչ որ մի փուլում կընտրի այնպիսի տղամարդու այնպիսի կողակցի զուգընկերոջ ով որ իրեն համարժեք կքայլի կամ այնքան կսիրի իր կողակցին այնքան հոգ կտանի այնքան նվիրված կլինի որ կկարողանա այդ ստիմուլը այդ մոտիվացիան արտնացնել իր մեջ Մեզ լսողները այս պահին կասեն, բայց դա արդեն կբերի բաժանությունների թվի աճի։ Դե, եթե ընտանիքը վերցնենք որպես սոցիումի շատ կարևոր մաս, շատ կարևոր հատված, տվյալ դեպքում կարևոր են նաև երջանիկ ընտանիքները, այսինքն ֆորմալ բնույթ չկրի այդ ընտանիքը, հա, ամուսինը, տղամարդը, կևկինը իրար հետ նույն հարկի տակ են ապրում, այլ լինի երջանիկ, ներդաշնակ, որպիսի երեխաներն էլ այդ ընտանիքում մեծացող, լիարժեք մեծանան, ինքնաբավ մեծանան։ Եվ այնուամենայնիվ դուք ինչով կպայմանավորեք վերջին շրջանում կանանց աղջիկների այդ ակտիվությունը։ Ի վերջո նույն տեխնոլոգիական միջոցներից օգտվում են նաև տղամարդիկ, այսինքն կինը արդեն իսկ բաց է շատ բաներ, ինքը տեսնում է բնականաբար ձգտում է ինքնել որոշակի նպատակների հասնել, բարձունքների հասնել, այդ նույն բանը նաև տղամարդիկ են տեսնում, սա ուծե այդ Ադամի եւ Լիլիթի պատմությունն է, որ տղամարդիկ դանդաղ մինչեւ այսպես փորձեն այսպես ինչ-որ հաջողության հասնել, կանայք այսպես իրենց բնավորության ակտիվ ցան շնորհիվ ավելի արագ է այդ ամեն ինչը ստացվում, մեր ժամանակակից միջոցներն էլ ինձ թվում է հնարավորություն են տալիս ավելի արագ զարգանալ։ Իհարկե դուք ճիշտ նկատեցիք, կանայք եւ աղջիկները ընդհանրապես բնությունից, երբ որ ծնվում են աղջիկներն ու տղաները, աղջիկները մեծամասամբ ավելի կենսունակ են լինում, եթե համեմատենք օրինակ 1 տարեկան աղջկան կամ 1 տարեկան տղային, գրեթե բոլոր դեպքերում այդ 1 տարեկան աղջիկը շատ ավելի նոր հմտություններ ձևավորված կլինի, քան տղայի դեպքում կամ օրինակ ավելի մեծ տարիքում, դպրոցահասակ տարիքում, օրինակ 12 տարեկան աղջիկը արդեն օրիորդի տեսք ունի, բայց 12 տարեկան տղան դեռևս երեխայի տպավորություն է թողնում։ Այսինքն այդ կենսունակությունը, այդ շրջապատի փոփոխվող պայմաններին արագ հարմարվելու ունակությունը բնությունից է տրված կնոջը։ Մի տենդենցի մասին էլ կուզենայի այսպես խոսենք, կանայք շատ եւ ընդհանրապես ոչ միայն կանայք, ճիշտ է, այսպես միամսյակի շրջանակում է կանանց են առանձնացնում, բայց կարծեք թե միտում է նկատվում հատկապես կանանց շրջանում էլ է դա շատ նկատվում, որ չեն ձգտում ամուսնության ընտանիք ստեղծելու, այ վերջերս մի հանդիպման ժամանակ կին տղամարդ հարաբերությունների մասին խոսում, մի տղամարդ ասում է, այ դուք երիտասարդ եք եւ դուք մտածում եք ձեր կարիերան ստեղծելու մասին, այնինչ ձեր ամենաառաջին գործը պետք է լինի ընտանիք կազմելը։ Ինչ կասեք այս առումով։ Ու ամեն մարդ ինքն է որոշում, թե իր առաջին գործը որը պետք է լինի, բնականաբար ինչ-որ պարտադրանք չպետք է լինի, հա, ենթադրվում է, որ երիտասարդ աղջիկը կամ երիտասարդ տղան շուտով պետք է ամուսնանա, դրա համար մեր հասարակության մեջ, եթե նկատում են չամուսնացած աղջիկա կամ տղայի, անընդհատ կրկնվող ստերեոտիպ այդ հարցերը տրվում են, ինչի՞ չես ամուսնանում կամ երբ ես ամուսնանում, բնականաբար դա շատ գեղեցիկ է, շատ սիրուն է, երբ որ կինը եւ տղամարդը երիտասարդ զույգ են կազմում, ընտանիք են կազմում եւ բալիկներ են մեծացնում, բայց էլի ըստ առաջնայնությունների, միգուցե ժամանակի այդ միավորում կնոջ համար շատ ավելի կարևոր են կամ տղամարդու համար շատ ավելի կարևոր են աշխատանքային բարձունքները, նոր դրանից հետո տանիք ստեղծելը, որովհետև եթե դու աշխատում ես, դու ապահոված ես, դու կայացած ես, դու հասուն ես, ամուր կանգնած ես քո հողի վրա, այս դեպքում ավելի հեշտ է լինում այդ ընտանիք ստեղծելը, քան օրինակ մյուս դեպքում, երբ որ քո կնոջ հոգսերը կամ քո երեխաների հոգսերը կրում են քո ծնողները, այս դեպքում շատ ավելի դժվար է այդ ընտանիքը պահելը։ Իրավունքների մասով խոսենք, մի փոքր կարծեք թե կանանց իրավունքների եւ տղամարդկանց իրավունքների, իրավունքներ չասեմ, հնարավորությունների հավասարեցումը, որովհետեւ իրականում ուզենք թե չուզենք կին տղամարդ իրավունքները մի քիչ տարբերվում են։ Չի կարող բնականաբար ոչ տղամարդը այսպես լիարժեք կնոջ իրավունքները եւ պարտականությունները վերցնել եւ հակառակը։ Բայց իրավունքների պաշտպանությունը արդյոք այսօր կնոջը չեն կանգնեցնել ավելի շատ այսպես խնդիրների առաջ հասարակության մեջ բախումներ, բախումների, թե հակառակը։
aveli în nepastel. Vor vedea, unele chestii ce mă zumi, halke, întâi cam pronunțe, vrea și ăștia drumaneng, baiți, iete, spes, dit argument, ies, chitem că noci, ira vun chipa spanițiune, berel, ran vor, spes, barstrați, ai vun membru, nu-i tăvi, age, negat vun. Te parza pe șat, hajah, ca n-ai ca ira vun cnere, carțe, te, spes, ghera zanțumen, parta ca în tunel, ira vun cnere, masin, hosumen, baiți, parta ca în tunel, ce nu zum, hosel, e sa bine, canabar, ne, berume, bahman, asta era cuțian meci. Տեսեք, Արմինե ջան, յուրաքանչյուր դեպքում իրավունքների պաշտպանությունը կապչունի երեխայի, տղամարդու թե կնոջ, իրավունքների պաշտպանությունը ենթադրում է ակտիվ գործողությունների համախումբ։ Ինքը ինչ-որ ստատիկ երևույթ չի, ինքը գործողություններ է ենթադրում։ Իսկ եթե կան ակտիվ գործողություններ, բնականաբար հասարակության ինչ-որ մի զանգվածը դրան կմբոստանա և կնդիմանա։ Բայց եթե մարդը գիտի իր հնարավորությունների սահմանները, իր իրավունքների և պարտավորությունների սահմանները, Eli e masum, amur kangnatze, hori vrea, ais depkum na arjani haka harvatska hasaniev, jete inchkanel porcen khusanavel, bai jete kan, danekan brnucian depker, kine petke unenait hamarza kutune, barcra zainelu, morovete v hachtvaze ir arachnein anvatangucian, bazaim pahanjmunka. Jete onagiesunenume maicelu, vor barbera bar, jete argument, danekan brnucian, ieșcem karganum, irahet, inchor gheretic, ինչ-որ existențial թեմաներից խոսեմ, որովհետև վտանգված է մարդու անվտանգության պահանջմունքը, օրինակ ինքը կարող է հետ վերադառնալ տուն և էլի բռնության ենթարկվել։ Այո, առաջնային բնազները պաշտպանված չեն։ Հա, ինչպես օրինակ սոված մարդու կամ ծարավ մարդու հետ, ինչպես կարող երկարատև ինչ-որ սեանս անցկացնել թերապևտիկ, որովհետև իր բազային պահանջմունքը բավարարված չէ։ Այսինքն կարևորագույն բնազների ապահովումը այնուամենայնիվ այսպես առաջնահերթ է դառնում, առաջնահերթ եւ ալիք է բարձրացնում, եթե մի կին, մի ընտանիքի մայր խոսում է այդ տրավմատիկ երևույթների մասին, դա կարծես վարակում է մյուս կանանց եւս, որ իրենք եւս բարձրաձայնեն ու դրա մասին խոսեն։ Ես չեմ կարող նաև չառանձնացնել այն կետը, որ այստեղ նաև շատ կարևոր է կնոջ գրագիտության մակարդակը։ Որովհետև մենք ինչքան էլ խոսենք, այո, միանշանակ կինը ոչ մի տեսակի բռնության չպետք է ենթարկվի, բայց տղամարդիկ էլ են ենթարկվում, հազարավոր մարդը պետք է բռնության չենթարկվի, այսպես խոսենք, բայց այն կանայք, ովքեր որ կրթության, այսպես ցածր մակարդակ ունեն, ցենզը ցածր է, իրենք շատ հաճախ այդ իրավունք ասվածը այսպես գերակայում է իրենց մոտ և շատ հաճախ գուցե և գնան բարձրաձայնեն բռնության մասին, հետո գնան ասեն, դե գիտես, դու իրավունք չունես իմ նկատմամբ այսպես լինել, այսինքն այդ ասահուն անցումը իրավունքների պաշտպանության գեղեցիկ չարվի, մակարդակով չարվի, սա բնականաբար էլի կառաջացնի լուրջ խնդիր։ Այնպես որ ես կարծում եմ, դուք ինձ հետ էլ համակարծիք կլինեք, այստեղ շատ կարևոր է նախ կրթական ցենզը բարձրացնել տվյալ անձի, հետո արդեն իրավունքների և պարտականությունների մասին խոսենք։ Հա, իհարկե համաձայն եմ ձեր հետ, մարդը պետք է հասկանա, որ իրավունքներից զատ կան նաև պարտավորություններ, այսինքն այնպես չի, որ միայն իրավունք են մեզ տված, կան նաև պարտավորություններ ու դերերից բխող պարտավորություններ, օրինակ որպես աղջիկ դեր ունեմ ես, իմ դերի պարտավորությունները կամ որպես աշխատակից տվյալ հաստատության, կամ որպես մայր, կամ որպես կին, դերը ենթադրում է եւ իրավունքներ եւ պարտավորություններ, դա պետք է ինչ-որ բալանսավորված լինի, չեն կարող իրավունքները գերակշռել կամ պարտավորությունները գերակշռել, երկու դեպքում էլ ինչ-որ ներքին կոնֆլիկտի կամ արտաքին կոնֆլիկտի կհանգեցնի։ Եվ այնուամենայնիվ եզրակացնելով ես էլի գալիս եմ այն մտքին, որ մենք շատ հազվադեպ կհանդիպենք գրագետ մարդկանց, ովքեր որ բռնության են ենթարկվում։ Հիմնականում խոցելի, այսպես գրագիտության առումով խոցելի խավն է այդ բռնությանը ենթարկվում։ Այդքան էլ ձեր այդ համաձայն չէ, մի փոքր։ Գուցե պրակտիկան ձեր այլ բան է ասում, տեսա, որ բռնության ենթարկում են անպայման այն մարդիկ, ովքեր Չէ, չէ, երևի ճիշտ չեմ հարցը ձևակերպել։ Նկատի ունեմ, որ այնուամենայնիվ մարդը ինչքան կրթական ցենզը իր բարձր է լինում, ինքը այնքան ավելի լավ է կարողանում իր Հասկացած ես, որ հետ հայելումը ավելի ուժեղ է լինում, օրինակ մարդը մտածում է, ինչի համար են պետք ինձ այս տոքսիկ անառողջ հարաբերությունները, ու այո, հավանականությունը ավելի մեծ է, որ բռնության դեպքի հետ առնչվելուց տվյալ մարդը ոնց որ մի հատ հետ հայացք կգցի իր անցած ճանապարհին, ու մեծ է հավանականությունը, որ հենց այդտեղ հարաբերությունները կավարտվեն։
Բավականին բարդ ճանապարհ է այսօր ժամանակակից հայկին անցնում, եւ այդ ճանապարհին շատ կարեւոր է նաեւ ինքնախնամքը նրանց, ինչ խորհուրդ կտաք մեր կանանց, ինչպես կարողանան միշտ տարվա 12 ամիսը, օրվա 24 ժամը լինել ինքնախնամված եւ իրենք իրենցից ամենաառաջինը բավարարված։ Նախ ինքնախնամք հասկացությունը բավականին լայն հասկացություն է, եւ դրա երևույթը ընդհանրապես մի փոքրիկ բաղկացուցիչ մասն է արտաքին հիգիենան, արտաքին տեսքի հետևելը, որովհետեւ երբ որ ասում ենք ինքնախնամք, շատ հաճախ պատկերացնում ենք միայն Վարսավիրանոց գնալը եւ ունկներ սարքելը, բայց ելի եմ գրկնում, դա puzzle-ի մի փոքրիկ մասնիկն է։ Մյուս մասերը առաջին հերթին հոգեկան, հիգիենային հետևելն է, որովհետեւ եթե մարդը հավասարակշռված, հարաբերականորեն հանգիստ վիճակում է գտնվում, ավելի հեշտ է որոշումներ կայացնում, ավելի սթափ է գնահատում իրավիճակը, ավելի ճիշտ ու ադեկվատ պատասխան ռեակցիաներ է տալիս շրջապատող միջավայրի գրգռիչներին, որովհետև մենք գտնում ենք սոցիալական միջավայրում և անընդհատ բախվում ենք ինչ-որ տրիգերների, մարդկանց հետ ենք շփվում, ինչ-որ կոնֆլիկտներ ենք ունենում, ինչ-որ բանակցությունների մեջ ենք մտնում, և որքան մեր հուզական վիճակը հարաբերականորեն կայուն լինի, այնքան մենք ադեկվատ մարդու տպավորություն կթողնենք։ Հաճախ կանայք, ցավոք սրտի, նկատել եմ այդ միտումը, ոչ միայն կանայք, այլ նաև տղամարդիկ, երբ որ այդ հոգեպես հավասարակշիռ վիճակի դեֆիցիտը փորձում են լրացնել, օրինակ թանկարժեք մեքենայով, ոսկյա զարդերով կամ ինչ-որ նյութական գեղեցիկ շորերով, բայց ինչպես նշեցի, այդ հոգեկան սենզիտիվ զգայուն խոցելի վիճակը մի փոքր կարճաժամկետ այդ ատրիբուտներով կքողարկվի, բայց ժամանակի ընթացքում նորից գլուխ կբարձրացնի։ Դրա համար, եթե կանայք, մեր սիրելի կանայք զգում են, որ ունեն հուզական լիաբիլություն, այսինքն ոչ կայուն վիճակ, օրինակ շատ սուր արձագանքներ են տալիս շրջապատող միջավայրի տրիգերներին, բացասական ազդակներին, այս դեպքում ցանկալի է հոգեբանի հետ զրույց ունենալ, օրինակ ունեմ նմանատիպ այցելուներ, ովքեր որ ամիսը 1, մի քանի ամիսը 1 հանդիպում են ուզում, որպեսզի թոթափեն իրենց բացասական էներգիան, քննարկեն, ստանան մասնագիտական կոմպետենտ ֆիդբեք եւ վերադառնան իրենց բնականոն աշխատանքին։ Մյուս կետը, որ կուզեմ առանձնացնել, դա իրավիճակից կտրվելն է, թեկուզ եթե օրվա մեջ դա 20 րոպե է կամ կես ժամ է, բայց կտրվենք մեր մոնոտոն կրկնվող գործողություններից։ Օրինակ, եթե վերցնենք տնային տնտեսուհի, ով որ անընդհատ ինչ-որ բարիկների խնամքով է զբաղվում, գոնե ժամանակ ունենա դուրս գալու առանց երեխաների, ուղղակի մաքուրոց շնչելու, ուղղակի սուրճ խմելու, ուղղակի քայլելու եւ ընկերների հետ հաղորդակցվելու։ Գերխնամքով զբաղվելիս երեխաների, գուցե գերխնամք չասեմ, խնամքով զբաղվելիս երեխաների ամբողջովին սեփական եսը նվիրելով ընտանիքին, աշխատանքին, հարազատներին, գուցե գալիս է մի բա, որ կին ինքն իր անձի մասին մոռանում է, երևի թե դուք հենց ինքնախնամք ասելով դա նկատի ունեք։ Այո, ինքն իր անձի մասին մոռանում է եւ սա հղի է մի շարք վտանգներով, որովհետեւ կինը ինչ որ ժամանակ հետո երեխաներին դա այսպես ասած երեսով է տալիս, որ այս իմ ամբողջ կյանքը նվիրեցի քեզ, իսկ դու հիմա այսպես ես ինձ պատասխան ազդակ տալիս։ Կինը ընդհանրապես ծնողները պետք է հետևեն իրենց, նախ եւ առաջ իրենց, հետո նոր երեխաներին, որովհետեւ երեխաներին երջանիկ ծնողներ են պետք։ Այ ոչ թե գերխնամքով ողջ ծնողներ են պետք, ամեն ինչի ինչ-որ տենց pedantichni, հա, perfectionist ծնողներ են պետք, այլ երջանիկ ծնողներ են պետք, ովքեր որ ունեն իրենց անձնական կյանքը եւ կարողանում են զբաղվել, բարձրաձայնել իրենց պահանջմունքները, զբաղվել սիրած աշխատանքով։ Հասա ոչ միայն երեխաների մասով, ես մի փոքր եթե թույլ կտաք ձեզ լրացնեմ, նաեւ այն մասով, որ շատ հաճախ այդ ամբողջովին ընտանիքին նվիրված կինը, թեկուզ եւ երեխաները բնական է կգնահատեն այդ խնամքը, հաստատ կգնահատեն մեծ մասը, իհարկե, բայց այստեղ նաև կնոջ եւ ամուսնու միջև է լուրջ խնդիրներ առաջանում։ Իհարկե համաձայն եմ ձեր հետ, որովհետև ուղղակի ինչ որ մի պահ կարող է գալ, որ ժամանակ չունենան կինն ու ամուսինն իրար հետ անցկացնելու, օրինակ ամբողջ օրը իրենց առօրյան լցված լինի երեխաների խնամքով, դաստիարակությամբ, երեխաների հետ կապված հարցերով։ Այդ դեպքերում ես, երբ որ ընտանեկան խորհրդատվություններ եմ անցկացնում, անպայմանորեն հորդորում եմ, որ որպեսզի ունենան ժամանակ իրենց համար, օրինակ երեկոյան, երբ որ բալիկներին քնածրել են, թեկուզ մի քանի ժամ
ժամով, ամիսը 1 անգամ գոնե տատիկ պապիկները գան մնան երեխաների մոտ եւ ծնողները ունենան իրենց անձնական տիրույթ, իրենց անձնական ժամանակը իրար հետ անցկացնելու։ Եվ ռեսուրսներ, այո, բնականաբար կբերի հարաբերությունների լավացման եւ բնականաբար այն մարդիկ, որ ասում են, դե հիմա մարդիկ հա ամուսնանում են, հա ամուսնալուծվում են եւ այլն, կնվազեցին նաև դրատիվը, որովհետև հաստատ ես վստահ եմ այն թեմայի շրջանակ, որ այսօր մենք զրուցեցինք, այդ բոլորը, եթե ճիշտ պահպանվի, ճիշտ կիրառվի, հաստատ կունենանք բավականին առողջ հասարակություն։ Հետևաբար նաև առողջ երեխաներ։ Այո, առողջ երեխաներ, նաև շարունակությունն էլ վերեմ, առողջ հասարակություն, առողջ երեխաներ, առողջ սերունդ, բնականաբար նաև առողջ պետություն։ Ի վերջո բոլորս դեպի դրան ենք ձգտում, զորացնել այն վայրը, որտեղ մենք ենք բնակվում։ Իհարկե։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր եւ բովանդակալից զրույցի համար։ Կարևորի մասին հաղորդաշարն էր եթերում, այսօր մենք խոսեցինք կնոջ հոգեբանությանը վերաբերող մի շարք գաղտնիքների մասին, իսկ հյուրը հոգեբան Էմմա Արզիևան է։ Հաջողություն։